4 տարուկ էս հետո Ադրբեջանը հարց դնելու է Ղարաբաղի տարածքից ռուսական զորքերի դուրս բերման։ Մենք որպես Հայաստան, Հայաստանի պետություն ոնց ենք պատկերացնում այդ հարցը։ Մենք պատկերացնում ենք, որ հույսներս պետք չի դնել որևիցե այլ պետության վրա, ստեղծել հզոր բանակ, զոր պաշտպանություն, պատրաստ լինել ցանկացած գործողությունների։ Խոսքս գնում է պրոֆեսիոնալ բանակի մասին, այլ ոչ թե դիլետանտական։ Սա մեկ։ Սա է մեր մոտեցումը այդ հարցում, չնայած ես վստահ եմ եւ մեր թիմը, որ Ադրբեջանը չի գնալու դրան։ Բայց այնուամենայնիվ կապ չունի, կգնա թե չի գնա, մենք պետք է հզոր բանակ ունենանք։